Ստեղծված աղետալի իրավիճակում Հայաստանը օգնության ձեռք մեկնեց Թուրքիային։ Հայ-թուրքական սահմանը փակ է արդեն 30 տարի։ Սակայն Թուրքիայում օրերս տեղի ունեցած ավերիչ երկրաշարժից հետո ցամաքային ճանապարհով Մարկարայի կամրջով Հայաստանից Թուրքիա ուղարկվեց հումանիտար օգնությամբ բեռնված մի քանի բեռնատար։ Հայաստանի մարդասիրական նման քայլը ինչպիսի ազդեցություն կարող է ունենալ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հետագա գործընթացի վրա։ Հայաստանը որպես միջազգային հանրության նորմալ մասնակից, նորմալ անդամ պետք է միշտ արձագանքի նմանատիպ աղետներին, հատկապես այսպիսի մասշտաբներով աղետներին, և առաջարկի օգնություն և համաձայնության դեպքում օգնի, և հենց սա է եղել առաջին հերթին մեր Հայաստանի նպատակը, որպիսի արագ արձագանքի աղետին։ Իսկ ինչ վերաբերվում է Հայաստանի և Թուրքիայի միջև ընթացող բանակցություններին և դրա այդ բանակցությունների վրա այս քայլի ազդեցությանի, իհարկե այդ նյուանսը կա, իհարկե ընկալման տեսանկյունից առնվազն ես կարծում եմ, որ սա որոշակի առումով դրական ազդակ է, իհարկե նման մասշտաբի աղետի դեպքում մի քիչ դրական ազդակներից խոսելը դժվար է, բայց այնուամենայնիվ այո, մենք տեսնում ենք, որ ցանկության դեպքում հնարավոր է օրինակ սահմանը բացել, որ շահագործել ճանապարհները, կոմունիկացիաները, և հույս ունենանք, որ Թուրքիայի կառավարությունը ավելի կհակվի այս գործընթացին, և մենք ավելի արագ արդյունքներ կտեսնենք։ Այսօր խորհրդարանական ճեպազրույցների ժամանակ լրագրողները քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներից հետաքրքրվեցին նաև։ ԵԱՀԿ Մինսկի խմբի, Ռուսաստանի Դաշնության համանախագահ, Ռուսաստանի արտգործնախարարի, Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման աջակցելու հարցերով հատուկ ներկայացուցիչ Իգոր Խովաևի Հայաստան այցի նպատակների ու արդյունքների մասին։ Արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը տեղեկացրեց. Սա ռուսաստանցի համանախագահի ի պաշտոնե հերթական այցն էր մեր երկիր։ Նրա հետ քննարկվել է Բերձորի միջանցքի ապա շրջափակման, անվտանգության ապահովման, ինչպես նաև Հայաստանի արտաքին քաղաքականության նարնջվող օրակարգային հարցեր։ Իսկ այցի արդյունքները, ըստ Խանդանյանի, պետք է դիտարկել հենց այս համատեքստում։ Ինչ վերաբերում է Լաչինի միջանցքի տեղի, ուրեմն շրջափակման և արգելափակման ելքին, ինչ ելք է լինելու, այդ ելքը Սևո Սպիտակի վրա գրված է նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ, այն է, որ Լաչինի միջանցքը պետք է անխափան գործի, և Լաչինի միջանցքի վերահսկողությունը պետք է սահմանի Ռուսաստանի խաղաղապահ ուժերը, իսկ անվտանգությունը ապահովի Ադրբեջանի։ Խոսվեց նաև հայ-ադրբեջանական բանակցությունների ու երկու երկրների միջև կնքվելիք խաղաղության պայմանագրի շուրջ տարվող աշխատանքների մասին։ Այս մասով էլ, սակայն, որևէ տեղաշարժ դեռևս չկա։ Գիտեք, որ խաղաղության պայմանագրի տեքստը մի քանի փուլով առաջարկներ են ներկայացրել կողմերի իրար, վերջինը բոլորովին վերջերս Ադրբեջանն է իր առաջարկները ներկայացրել Հայաստանին, Հայաստանը աշխատում է այդ առաջարկների վրա, և երբ որ պատրաստ լինեն մեր առաջարկները, կուղարկվի Ադրբեջան։ Ինչ վերաբերում է հայ-ադրբեջանական սահմանին Եվրամիության դիտորդական առաքելության տեղակայմանը, ապա խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը նշեց. Հայաստանի Հանրապետությունը շատ ակտիվ արտաքին քաղաքականություն է վարում, և Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների հետ, և Արևմտյան մեր գործընկերների հետ, և Իրանի մեր գործընկերների հետ, և այս համատեքստում մենք ելնում ենք ուրեմն Հայաստանի Հանրապետության շահերից։ Նախորդ հարցում էլ ես զգացի ես նարատիվը, որ Արևմուտք Ռուսաստան արճակատումը բերում ենք և փորձում ենք տարածել ներ հայաստանյան կամ Հայաստանի շուրջ տեղի ունեցող զարգացումների վրա, ես խնդրում եմ, որ մենք այս ելակետը չվերցնենք, հա, որպես հիմք, որովհետև Հայաստանի իշխանությունները ելնում են Հայաստանի Հանրապետության պետական շահերից, և ԵՄ-ը դիտորդական առաքելությունը քաղաքացիական առաքելություն է, այն որևէ մեկի դեմ ուղված չէ, այն այստեղ է իրականացնելու բացառապես դիտորդական առաքելություն, ֆիքսելու են խնդիրները, են իրավիճակը, որը կա Հայաստանի սահմաններին։ Սա է, և ես խնդրում եմ այստեղ աշխարհակաղակական ուրեմն զարգացումներ չտեսնել այս իմաստով, որովհետև սա բոլորովին այլ ուրեմն գործընթաց է, քաղաքացիական առաքելությունը, և վերջ։ Ոչ մեկի դեմ ուղված չէ, և կրկնում եմ, քաղաքացիական առաքելությունը։
Այս համատեքստում անդրադառնալով նաև Ռուսաստանի նախաձեռնությամբ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների միջև առաջիկայում կայանալիք հնարավոր հանդիպմանը, ապա պատգամավորները նշեցին. Այս մասով վերջնական որոշում դեռևս չկա։ Չկա նաև Հայաստանի կողմից առաջ քաշված նախապայման՝ հանդիպել միայն միջանցքը բացելուց հետո։ Դիանա Դավթյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։